Շարունակվում է Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի առաջին արտասահմանյանը այցը Ռուսաստան։ Այսօր առավոտյան Ռոստովի մարզում Սարգսյանը հանդիպել է Ռուսաստանի հարավային ռազմական օկրուգի հրամանատարության, ինչպես նաև Ռոստովի մարզի նահանգապետ Վասիլի Գոլուբիվի հետ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարն այժմ Մոսկվայում է, որտեղ հանդիպում է իր ռուսաստանցի գործընկեր Սերգեյ Շոյգուի հետ։ Ազատության հարցին արդյոք հնարավոր է, որ նորանշանակ նախարարը զենքի մատակարարման մասին նոր պայմանավորվածություններ ձեռք բերի, Պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանեսյանը պատասխանեց. Ես չեմ կարող ձեզ հարցին այսպես բարիչ պատասխան տալ, որովհետև իհարկե լինելու են շատ ու շատ պայմանավորվածություններ, բայց դրանք բոլորը չէ, որ կմեկնաբանվեն և ենթակայան լուսաբանման և մեկնաբանության։ Մեր ռազմական համագործակցությունը Ռուսաստանի դաշնության հետ շատ ավելի խորն է, բազմավեկտոր է, և ռուսաստանը շարունակում է մնալ մեր ռազմական դաշնակից։ Ռուսաստանցի ռազմական հարցերով փորձագետ ԱՊՀ ինստիտուտի փոխտնօրեն Վլադիմիր Եվսեևը համարում է, որ Ռուսաստանը պետք է կատարի դաշնակցի իր պարտականությունները և Ղարաբաղում ուժերի բալանսը վերականգնելու համար հավելյալ սպառազինություն մատակարարի Հայաստանին, առաջին հերթին անօդաչու սարքեր։ Ես համարում եմ, որ Ռուսաստանը պետք է կատարի դաշնակցի իր պարտականությունները և Ղարաբաղում ուժերի բալանսը վերականգնելու համար հավելյալ սպառազինություն մատակարարի Հայաստանին, առաջին հերթին անօդաչու սարքեր։ Հավասարակշռությունը տարածաշրջանում դեռ չի վերականգնվել, որը շարումով վերականգնվել է որակական իմաստով, սակայն ոչ ամբողջությամբ։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Հայաստանը նախև առաջ անօդաչու սարքերի պահանջ ունի։ Ես կարծում եմ, որ զենքի շուրջ բանակցություններ այսօր Մոսկվայի և Երևանի միջև ընթանում են։ Ամեն դեպքում նախաձեռնողն այս հարցում պետք է հայկական կողմը լինի։ Ես կարծում եմ, որ զենքի շուրջ բանակցություններն այսօր Մոսկվայի և Երևանի միջև ընթանում են, ասում է ռուսաստանցի փորձագետը և հավելում, որ ամեն դեպքում նախաձեռնողն այս հարցում պետք է հայկական կողմը լինի։ Այցի նախորդին ռուսական Իզվեստիա թերթին տված հարցազրույցում հարցին պատահականություն է, թե օրինաչափություն, որ նորանշանակ նախարարն իր առաջին այցը արտերկիր կատարում է Ռուսաստան, Հայաստանի պաշտպանության նախարարը պատասխաններ է, որ իհարկե օրինաչափություն է։ Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակի փոխանցմամբ այսօր պետք է ստորագրվի Հայաստանի և Ռուսաստանի զինված ուժերի միջև միջպետական միացյալ զորամիավորման մասին համաձայնագիրը և 2017-ին պաշտոնական գերատեսչությունների միջև համագործակցության ծրագիրը։ Հայաստանի պաշտպանության նախարարն Իզվեստիա թերթին տված հարցազրույցում ընդգծել էր, որ հայ-ռուսական միացյալ զորամիավորում իրականում գործում է արդեն Հայաստանում դեռևս 2000 թվականից և դրա իրավական հիմք է հանդիսանում Մս. Սարգսյանի 2000 թվականի սեպտեմբերի 27-ին Սոչիում ստորագրված զորքերի կիրառման համատեղ պլանավորման մասին համաձայնագիրը։ Փաստաթուղթը նախատեսում էր նման միասնական զորախումբ ստեղծելը և երկու երկրների գլխավոր շտաբների ղեկավարների որոշմամբ նման խումբ ստեղծվել էր։ Ինչ վերաբերում է այցի շրջանակում ստորագրվելիք զորամիավորման մասին պայմանագրին, այն Հայաստանի պաշտպանության նախարարի փոխանցմամբ պարզապես համրապնդում է նման միավորման իրավական հիմքը։ Բացի այդ, փաստաթուղթը որոշ փոփոխություններ է նախատեսում միավորման գործնեության նպատակների և ֆինանսավորման հետ կապված հարցերում։ Հայաստանի համար առավել կարևոր է, որ զորամիավորումը գործում է Հայաստանի տարածքում, ընդգծել է Վիգեն Սարգսյանը։ Նրա փոխանցմամբ միացյալ զորամիավորման հիմնական խնդիրն է ժամանակին բացահայտել Հայաստանի և Ռուսաստանի դեմ ռազմական հարձակման նախապատրաստությունն ու նպաստել Հայաստանի և Ռուսաստանի զինված ուժերի փոխգործակցության ամրապնդմանը։